Ալաշկերտը, որովհետև հանդես է գալիս սեփական արկիտակ, բայց նորից եմ նշում, դա պայմանական է, որովհետև Նայիրի մարզադաշտում են հանդես փոխանցումներ, զարմանալի է, որ անցավ այս փոխանցումը։ Հարված պետք է լինի վերջապես, հարված եւ սա էլ առաջին հարված Սպետերո Օխանցում, հարված զարպասին, վտանգավոր էր։ Օխանցում։ Հարված, հարված զարպասին ու նորից։ Բաո մեգնդակը Սպետարոն, Սպետարո, հարված զարպասին Չանչարևիչ։ Ազարով։ Հարվածել է հիմա պետք Ազարով, հարված ու նորից Չանչարևիչ։ Ժամանակին Մարկոսը այստեղից գրավեց Պորտուգալիայի հավաքականի դարպասը։ Շփի պաշտպանություն։ Կագերմազը փոխանցում եւ հեռացրեց գնդակը։ Դեպի մոտակա անկյունն է ուղարկում գնդակը։ Գալվաո Մարմենտինի, Մարմենտինի փոխանցում Տուգանայի հրապարակ։ Եվս մեկ հարված, Սահել Գարսիայի հարված։ Փոխանցում ուր է, փոխանցում, այ հիմա հարված դարպասացողը, եւս մեկ շանս ու էլի շանս, փոխանցում անկյունային։ 15 րոպե առաջին խաղակեսի ավարտին։ Մայրովիչ, Մայրովիչ, չկա ոչինչ ցույց է տալ, ունենալու դեպքում կարծում կարելի էր օգտվել։ Դիոբալդ Զախթևից ներխուժում է Տուգանային հրապարակ, վտանգ 60-ան։ Փոխանցում Իշխանյանը երկրորդ հարկից հարվածելու է։ Հա Տուգանային հարված ուղիղ գծի վրա խաղարկեցին գնդակը։ Եվ Չսուլ Լիլի դարպասը, բայց Փոխանցում Վիմերկատին հեռացնում է գնդակը։ Հարված նորից Վիմերկատի։ Մեն կար 11 մետրանից, եթե կար խախտում։ Փոխանցում Տուգանային հրապարակ, խառնաշփոթ է արված։ Անկյուն Դիոբալդ Ազարով, Կագերմազով։ Հետարքիր որոշում է Մարմենտինի հարված դարպաս։ Շատ անաջող խաղացին այստեղ Ազարով, Ազարով, Ազարով արված ուշացրեց, արված է ֆուտբոլի այս բային։ Կագերմազով գրագետ փոխանցում կատարեց, Մայրովիչ միայնակ է, բայց 4-5 մրցակցի դեմ Մայրովիչ, Մայրովիչ, Մայրովիչ արված։ Այնը Կագերմազովա, շատ լավ փոխանցում է, հարված անկյունային կլինի կազմում այսօր։ Միտրևսկին էլ չնայած վատը չէ, հարված դարպասին անաչում, ինչ վերադասավորում է տեղի ունենում, կհասկանան քիչ անց, որովհետև գրոհում է հիմա Նոան, Մայրովիչ, Ազարով, Ազարով արվածում է Բարանովին, հարված եւս մեկ անգամ։ Որքան ապիկ կար օգտագործեցին այս հնարավորությունը, Դիոբալ չհասավ գնդալ։ Հարված դարպասած, կորցրեց գնդակը Գարսիան։ Մայրովիչ գերեցիկ շրջանցեց Գարսիային, փոխանցում, հետո շատ Կամարա արված թույլ էր։ Այ Նիկիտա Տանկովը դուրս գա խաղադաշտ, վտանգավոր է Մայրովիչ, Մայրովիչ որը Գլիշիչ, հավանաբար Գլիշիչը կթողնի խաղադաշտը, ուժը փոխանցում առաջ դեպի Մայրովիչ, դուրս չեկավ Չանչարևիչը, Մայրովիչ արված գոլ, փառահեղ գոլ հեղինակ դարձավ Մաքսիմ Մայրովիչը, ուժեղ գոլ էր սա, շատ ուժեղ գոլ էր, նման դիրքից ամեն հարձակվող չէ, որ կհանդգներ հարվածել, ամեն հարձակվող չէ, որ կհանդգներ հարվածել, ահա եւ այդ քայլը չաշխատեց Ադամյանի, լիներ այստեղ Իշխանյանը, միանշանակ Մայրովիչը շատ հնարավորություն չէր ստանա։ Այո, ուրիշ տարբերակ այլևս չկար, մտածելու ժամանակ էլ չկար, առաջին կեսում գուցե կանգներ, մտածեր, փոխանցում կատարեր կենտրոն, իսկ այստեղ Մայրովիչը խփում է իր 9-րդ գնդակը եւ
Հավասարվում Դենիս Մամուդովին, էլի հոյակապ փոխանցումը, ուր էր Գարսիան այս դրվագում։ Հավասարվում Սանդրի Ինուսան, համար 23։